Ανίτσα, όπλα τη ρίτσα, παρεύδε ήμ τσιτεστοβά, σύρε λίπε στην πνέρο με τσιγκνέρ, κρίστ καρίν, κρίστο παρα κρίστ, τζαζέγια παρόν κρίστ μια ζαμανάκ, σαρουν ακούμεν, άκο σέλ τη εζέρκα, όπλα τη ροβ ισξαέλ, όπλα σοούνε, μπα, γεμ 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 γεμ, πι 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 πι. Սիրի լիպը ստիկներ մեծ կներ, աշխարում ոչ մի տեղ ենքան հոպլա շոու չկա, որ կամ մեր ծրագրում ինչու, որովհետև մեր ծրագիր հենց հոպլա շոուն է, որ կա։ Բա, ինչպես տեսնում եք, մենք ստապ տրավաբանել գիտենք, բայց մենք միայն դա չի, որ գիտենք, մենք ամեն ինչ գիտենք, մենք ամեն ինչ կարող ենք, սիրելի պստիկներ մեծիկներ, բացի մի բանից մենք չգիտենք և չենք կարողանում հույսը կտրել և առավել ևս կտրտել, մենք դա չենք անում, մենք միշտ հույսով ենք, բացի պստիկներ մեծիկներ, ջերեք, մենք անցանք ընկույզի մուրաբայի մոլորակի կողքով և մեր ամբողջ հոպլատիր ոտքից գլուխ շիրա էր եղել, բա, հետո էլ երկնաքարերը, տիեզերական փոշին եկան կապ պանեց շիրային և հոպլատիրն ենպես ծանրացա, որ արդեն թրջել չեր կարողանում ստիպած ամբողջ գիշեր, մոխի և դմբլդուխի հետ միասին հոպլատիրը սրպել ենք թաց անձերոցիկներով, բայց կարողացանք ի վերջո գործնանել, բա։ Հիմա հոպլատիրը այնպես մաքուր է, փայլում է արևին, որ ասես նոպ նոր լինի, ինչպես մեր ժողովուրդն է սիրում ասել, յուղը վրան, բաս էլի պստիկներ մենցիքների։ Դե իսկ քանի որ մոխի ու դմբլդոխի անունը տվեցի, ճիշտ կլինի և արդար կլինի, որ նրանց հենց հիմա հրավիրեմ էստեղ և նրանց զիջեմ իմ հրամանատարական խցիկը, չէ։ Գամ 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 գամ, պի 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 պի, մոխ և դմբլդոխ, հոպլա։ Բարև մոխ։ Բարև դմբլդոխ։ Ինչ ենք անելու այսօր։ Ինչ որ ամեն օր ենք անում, ներկայացնելու ենք հերթական տառը, որի հիման վրա Քրիստ քնի պատրաստելու է հերթական մուլտֆիլմը։ Այո, իսկ ո՞րն է հերթական տառը, մոխ։ Ասեմ դմլդոխ, հնարավոր է, որ դա լինի ծ տառը, բայց չեմ պնդում, ուղղակի ասում եմ, որ հնարավոր է։ Մոխ, ոչ թե հնարավոր է, այլ հենց ծ տառն ենք մենք այսօր յուրացնելու։ Յուրացնելու ենք, տեսնում ես, պաստորեն ամեն ինչ էլ հնարավոր է, բա։ Ասենց խնդրեմ, մոխ։ Ասեմ քեզ խնդրեմ։ Դա որ երրորդ տառն է մեր այբուբենի։ Դա հնարավոր է, որ լինի մեր այբուբենի, չասես, 14-րդ տառը։ Գեցես, ապրես, կրկին չսխալվեցիր։ Դա ես սովորաբար չեմ սխալվում, ասել իմանաս։ Գովելի է, իսկ ինչ բարեր գիտես ծ տառով։ Ծ տառով, օրինակ ծաղրացու։ Հրաշալի բար է, ուրիշ։ Դե ասինք ծիծերնակ, ծիծերնակ, ծիծերնակ։ Ինչ գեղեցիկ երկ է, չէ։ Բա։ Իսկ գիտես, թե ով է ծիծերնակ երկի հեղինակը։ Ծիծերնակ երկի հեղինակը, դե երևի մեկով ծիծերնակ շատ է սիրում։ Դե այդպես էլ կարելի ասել, բայց կոնքրետ, կոնքրետ, ով է երկի հեղինակը, մոխ։ Կոնքրետ չգիտեմ։ Ասեմ, մոխ։ Ասա։ Դա պետք է իմանալ, ծիծերնակ երկի հեղինակն է Գևորգ Դոդոխյանը, այսինքն բարերը գրել է հենց նա։ Իսկ երաժշտությունը գրվել է ըստ հայ երգահան, երգիչ, երաժշտական էթնոլոգ, երաժշտագետ, ուսուցիչ, բանահավաք, խմբավարժ, մանկավարժ, հայկական ազգային կոմպոզիտրական դպրոցի հիմնադիր, Կոմիտաս Վարդապետի։ Բա ոնց է այդքանը հասրել անել երգահան, երգիչ, մանկավարժ, խմբավար, ուր ինչ ասել։ Մոխ, բանն այն է, որ Կոմիտասը հանճար էր, նման մարդիկ հազար տարին մեկ են ծնվում, մոխ։ Ուրեմն ես հազար տարին կապրեմ, բա։ Ինչի համար։ Ուզում եմ ես էլ հանճար լինել, դմլդոխ։ Մոխ, դե դա քիչ հավանական է։ Որ ես հազար տարի ապրեմ, չուզողություն ես անում, դմլդոխ, հը։ Ոչ, մոխ,
Ուղղակի կարծում եմ, որ նույնիսկ 1000 տարի անց չի ծնվի այնպիսի հանճար, ինչպիսին Կոմիտասն էր։ Դե ուրեմն ինչի՞ս է պետք 1000 տարի ապրեմ, կապրեմ 900 տարի։ Մոխ, թող չուզողը ես լինեմ։ Դե դու միշտ էլ չուզողն ես, նորություն ասա։ Մոխ… Հա ինչ, քեզ նոր չի որ պիտի իմանամ։ Մոխ… Երմի վերջացրու, ծետար… Ծետար ասում եմ։ Ծետար… Ծտար։ Մոխն ու Դմբլդորն էնպիսի մի հայ հանճարի անուն տվեցին սիրելի պստիկներ մեջքներ, որ հուզմունք պատեց հոգուս, Կոմիտաս վարդապետ, ողջ տիեզերքը ասեմ փոքր է նրա հետ համեմատած, բա կուզեք հավատացեք, կուզեք ոչ, այդպես է։ Բայց մենք էլ անցնենք մեր գործին, պատրաստենք Ծտարի մուլտֆիլմը։ Հա, ի դեպ ասեմ սիրելի պստիկներ մեջքներ, ոմանք, ոմանք Բամբասանք են տարածում եւ ասում են, որ Հոպլա շոուն խոհանոցային խոհարարական ծրագիր է, որովհետեւ մենք անընդհատ ինչ որ բաներ ենք պատրաստում այստեղ։ Մենք ինչ որ բաներ չենք պատրաստում, ոմանք։ Ոմանք, մենք պատրաստում ենք մուլտֆիլմեր։ Էն էլ ինչ մուլտֆիլմեր։ Եվ դա հերթական անգամ անելու համար նորից, ինչպես հայտնի է, վերցնում ենք մեր գեղեցիկ դեսերական բաժակը, նրա մեջ մանրացնում ենք Ծտարի Աստղիկը, ահա այսպես, հետո ոմանք, դրան ավելացնում ենք մուլտայուղը, ինչպես հայտնի է, մուլտածառի, մուլտապտուղից կամած, այսպես, և վերջում ավելացնում ենք ամենա կարևոր կախարդական բաղադրիչը, մուլտափոշի, ահա, կարծում եմ այսքանը բավական է, այո, բավական է, խառնում եք և մուլտֆիլմը ուր որ է կստացվի։ Հոպլա, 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 մենք սիրում ենք մեր լեզուն և մեր այբուբենը, մեր սրտերն է միշտ ուզում քաղցր հայեփենը, նա անշուշտ ամենայն լավագույն ընկերն է, պստիկներ ու մեծիկներ, տատիկներ, պապիկներ, ջերիներ, մորաքույրներ, աշխարհում ապրող հայեր, դիտելու են հայերեն, մուլտի-պուլտի այբուբեն։ Ծատուր պապին տնկեց կորիզ և խնամեց ծմեր ամար, ծիլեր փոքրիկ հազիվ կեստիզ, հետո դարձավ հսկա մի ծար, նստեց ճյուղին ծիտ ծլվլակ, ուրախ արևը ծիգրակեց, շողաց վերևը ծիացան, ծիրանենին ժպտաց ծաղկեց, ծիրանի ծար, ծիրանի ծար, սաղարդըտ բարձր բերքը ծով, ստվերիտ ներքո նստել է տես, ծատուր պապին իր թորներով, խիտ տերևներ տեն մեղմ ծպում, պչում է երբ զեպյուրը զով, ու ծղրիտնեն են միշտ երկում, ամրան կապույտ երեկոյով։ Հասուն հյութեղ ծիրանի մեջ, կա արեգակ պահված թակում, ու ծիծաղում է նա ամվերջ, իր ծիծաղով ծիրանագույն, առատ բերքից ճյուղն է ծարվել, ու թողներին ախ երանի, հիշենք, որ ծառն է այս տնկել, ծատուր պապիկը ծեր ունի, ծիրանի ծառ, ծիրանի ծառ, ծորում է քաղցր բերքը ծով, ստվերիտ ներքո նստել է տես, ծատուր պապին իր թորներով, խիտ տերևներ տեն մեղմ ծպում, պչում է երբ զեփյուրը զով, ու ծղրիտներն են միշտ երգում, ամռան կապույտ երեկոյով, ամռան կապույտ երեկոյով, ամռան կապույտ երեկոյով, ամռան կապույտ երեկոյով։ Որքան էլ ցավալի է, շատ սիրելի պստիկներ մեջքներ, մեր ծրագիրը մոտենում է ավարտին։ Ես միշտ տխրում եմ, երբ ծրագիրը սկսում է ավարտվել։
չենք հասկանում, թե ինչու է դա տեղի ունենում։ Հրավիրեցինք այստեղ մասնագետների մի քանի դոցենտի եւ մի պրոֆեսորի, որի մորուքը իմ, այսինքն Քրիսկերու մորուքից ավելի երկար էր։ Նրանք մի քանի անգամ դիտեցին մեր հաղորդումը ծայրի ծայր սկզբից մինչև վերջ, վերջից մինչև սկիզբ, բազմաթիվ թեզեր առաջ քաշեցին, բայց այդպես էլ չկարողացան հասկանալ, թե ինչու է հոպլա շոուն ավարտվում ամեն անգամ։ Մնաց առեղծված, այդպես առեղծված այն էլ պիտի ավարտենք մեր ծրագիրը։ Բա, չիկ-չիկ, հոպլա, նավ կերքես։ Կաշխատեմ։ Մի աշխատի ուղղակի լավ երգի։ Ի մեր հայրենիք ազատ անկախ, որ ապրել է դար է դար, իր որդիքը արդ կանչում է ազատ անկախ Հայաստան, իր որդիքը արդ կանչում է ազատ անկախ Հայաստան։